Բարև ձեզ, նորմալ լսվում է, շնորհակալություն ձեր համբերության համար, ես կսկսեմ մեր պրեզենտացիան հարցումից, ձեր կարծիքով, որն է համարվում լավ ընկերության բնորոշից գիծը, ինչ-որ մեկը կարող է ասել, ըստ մեր կարծիքի, լավ ընկերություն համարվում է այն, որ ամեն օր դու արթնանալով առավոտյան ցանկություն ունես գնալ աշխատանքի։ Իմ անունը Գրիգոր է եւ մենք ներկայացնում ենք Workfront ընկերությունը։ Այս պրեզենտացիան հետաքրքիր կլինի այն մարդկանց, որոնց հոգում է, թե ինչպես պետք է անել, որպեսզի ընկերությունում ունենալ առողջ, արդյունավետ մթնոլորտ։ Մենք կկիսենք մեր փորձը եւ հուսով եմ դա շատերին օգտակար կլինի խոչընդոտներից խուսափելու համար։ Նախ մի քանի խոսքով ասեմ, թե ով ենք մենք եւ ապա անցնենք բուն թեմային։ Workfront ընկերությունը նախկինում շատերին հայտնի ինչպես Atask ընկերություն, նա 2001 թվականին հիմնադրվել է ԱՄՆ-ում։ Այն սույն թվականի հունվարի 22-ից վերանվանել է Workfront-ի։ Մենք ունենք նույնանուն application, որով հանդիսանում ենք ամբողջ աշխարհին։ Մեր application-ը Իրանից ներկայացում է project management-ից սկսած մինչև issue bug tracking համակարգ։ Այլ կերպ ասած, մենք ներկայանում ենք ըստ enterprise work management համակարգ։ Եվ այս ոլորտում մենք առաջատարներից մեկն ենք։ Մենք ունենք այնպիսի հաճախորդներ, ինչպիսին են Cisco-ն, Dell-ը, Dole-ը, General Electric-ս եւ բազում հանրաճանաչ այլ ընկերություններ։ Workfront Armenia ընկերությունը հիմնադրվել է 2008 թվականին եւ գլխամասից դուրս ինքը ամենամեծ մասնաճյուղն է։ Այս մասնաճյուղում աշխատում են նորարար տեխնոլոգիաներով ավելին քան 60 մարդ։ Իսկ ահա թե ինչպես են աշխատում։ Թույլ տվեք ներկայացնի հարցունը։ Բարև ձեզ։ Իմ համար ծածրան եք քիչ։ Խոսել եմ մի քիչ այսօր աշխատանքային մշակույթից ու ավտոնոմիայից, ընդհանրապես կազմակերպությունում։ Նո մշակույթը, այսպես կոչեցյալ culture-ը բավականին կարևոր բան է, դրանում երևի համոզելու կարիք ոչ մեկին չկա։ Մասնարարպես առողջ աշխատանքային մշակույթը կարող է հանդեսանալ կազմակերպության հաջողության գրավականը։ Ինչ է դա տենց, որտեղ հավես է աշխատանքային հենց ստեղծագործ թիմում աշխատել։ Ինչպես նաև մեր culture-ը լավ մեծ բաղադրիչն է կազմում ավտոնոմիան, ինչ է ավտոնոմիա, երբ որ դու բավականին ինքնուրույն ես, այսինքն դու կարող ես քո ստեղծագործական ներդրումը ունենաս վերջնական product-ի մեջ ու դա մոտիվացնում է։ Իսկ հայտնի է, որ մոտիվացված մարդիկ կարող են սարել շուրթ տալ, ու նշանակում է դրան պետք է հետևել, այսինքն մոտիվացիան կարևոր է։ Ինչից է սկսում ընդհանուր առմամբ աշխատանքային culture-ը։ Սկսում է առաջին հերթին իհարկե hiring-ից, պետք է լավ ուշադրություն դարձնել, թե ում ես hire-անում։ Ու իմ խորին համոզմամբ տեխնիկական կամ մասնագիտական ինտերվյուից զատ պետք է նաև տեղի ունենա cultural fit interview-ն, այսինքն արդյոք այս մարդը ճիշտ մարդ է մեր թիմին միանալու համար։ Միգուցե նա գերազանց տիրապետում է նյութին, բայց արդյոք նա ճիշտ ճիշտ տեղում կլինի։ Ու անպայման ես խորհուրդ կտայի բոլոր կազմակերպություններին հետևել դրան։ Ավտոնոմիան hiring-ից, ավտոնոմիայի մշակույթը hiring-ից սկսում է, բայց դա բավարար չէ պահպանելու համար։ Իրականում պահպանելը ամենամեծ խնդիրն է, ու սենց պահպանելու համար մի մոդել մենք ունենք, որը որ կոչվում է այսպես կոչված product group-երի գաղափար։ Ինչ է product group։ Product group-ը մենք փաստացի անվանում ենք մեր թիմին, որը որ մոտ 10 հոգանոց թիմ է։ Ինքը փաստացի պատասխանատու է, ունի end-to-end responsibility, այսինքն պատասխանատու է product-ի ձևավորման բոլոր ցիկլերի համար, ունի իր area ownership-ը,
Meci gătnăm în bază profil masnăgete. Da, și când ev cava gătnăvel de developer, ev QA, ev PM, ev UX, ev Ops, ev DB designer. Da, și când bolor în masnăgete, rov care vor anajește, vor pezi product a vărsum gătnă life, gătnăm în mer mi product grupi meci. Da, bavacanin afta nume a tali timerin, da, și când iren bavacanin meci aragutune nu nenum gorțelu hamar, vor te pastați bolor, vor oșunere teren nu nenum local. Ինչոր ժամանակ չի ծախսվում դրսից որոշումների հաստատման կամ դրսից ինչ-որ կարգադրությունների ստանալու համար։ Խնդիր է առաջանում արագ հավաքվել, քննարկել, լուծումը դուրս բերել ու բան իրան միանգամից կիրառել, դա բավականին արագության գործոնը մեծացնում է, բայց լինելով ավտոնոմ թիմերը, այսպես ասած, անարխիայի չեն ենթարկվում, իրանք հետևում են կոնկրետ օբյեկտիվների, այսինքն կազմակերպության շարժման վեկտորը իրանք կիրառում են, դա կարևոր է, այսինքն լինելով ավտոնոմ չմոռանանք company priority-ի մասին։ Ասենք առաջ կուզենայի համակցության համար ասել, որ product grupele շատ նման են jazz band գաղափարին, ինչով եթե մենք անալոգ տանենք, որ մի product group-ը կարող է հանդեսանալ jazz band-ի մի երաժիշտ, նա բավականին ավտոնոմ է ստեղծագործում է տիրապետում իր գործիքին, բայց ինքը նաև լսում է հարակից երաժիշտներին, փորձում է ստեղծագործել լսելով ընկերներին ու կենտրոնանալ ընդհանուր երաժշտության վրա, այնպես է ստացվում, այսպես կոչվել great երաժշտությունը, մեր դեպքում համոզված եմ great product-ը։ Սենց մի պատկերացում կա alignment ու ավտոնոմիա, եթե իրար հետ համատում ենք։ Ճիշտ ասած, երկար փորձել եմ թարգմանել alignment գաղափարը, ինչ որ լավ չի ստացվում, եթե դեմ չեք alignment-ը կիրառեմ։ Այսինքն պատկերացում կա, որ դա մի առանցքի երկու գագաթներ են ու մեկին առավելություն տալով մյուսը տուժվում է, այսինքն ինչքան ավտոնոմ է, այնքան alignment-ը ավելի քիչ է եւ հակառակը։ Բավարշե շատ սա աղքատ մոդել է, եթե սենց մտածես, ստիպված ես ինչ-որ միջակ լուծումներ տալ ու դժվար է իրոքից բավարարել մասնագետին այն առումով, որ նա եթե ցանկություն ունի ավտոնոմ լինել ու քիչ ու եթե ղեկավարությունը կարիք ունի alignment-ը բարձրացնել, ու միջակայությունը այդքան էլ հետաքրքիր չի, բայց մեր կազմակերպության փորձով մենք համոզվել ենք, որ կարող է եւ alignment-ը բարձր լինել եւ ավտոնոմիան ու առաջարկում ենք մոտարպես այս մոդելը, որտեղ փաստացի դա երկ առանցքանի մոդել է, այսինքն մի առանցքը պատասխանատու է alignment-ի համար, մյուսը ավտոնոմիայի։ Եթե փորձենք դիտարկել 4 դեպք այս մոդելում, նու այս այն ամենավատագույնն է, երբ որ alignment-ը ցածր է, ավտոնոմիան նույնպես, այսպես կոչեցյալ micromanagement-ի տարբերակն է։ Կոպիտ ասած աշխատողին, երբ որ ասում ես սուս մնա ու արա ինչ որ քեզ ասում են, նու այս էս մոդելն է։ Մի քիչ ու վատը, ակնհայտ վատը, անցնելով մի քիչ ավելի alignment, ավելի բարձր alignment-ի ու նույն պահպանելու ավտոնոմիան, ունենում ենք այն տարբերակը, երբ որ ղեկավարությունը բարի է գտնվում բացատրել ինչ խնդիր կա լուծելու, բայց նաև կպարտադրում է առաջարկվող լուծումը։ Եթե դիտարկենք ինչ-որ մի օրինակ, օրինակ երբ որ կարիք կա cross the river, այսինքն անցնել գետը, նաև ասում է ժողովուրդ կառուցեք կամուրջ դրա համար, այսինքն ուրիշ լուծումները ընդունելի չեն, պետք է կառուցել կամուրջ։ Եվս երրորդ տարբերակը, երբ որ բավականին թիմը ավտոնոմ է, բայց alignment-ն է ցածր, այսինքն աշխատողները բավականին երջանիկ են, անում են ինչ ուզում են ու փաստացի ղեկավարությունը, մենեջմենտը ինչ որ միջոցներ չունի դրա վրա ազդելու։ Մեր օրինակի վրա ստեղ մնում է հուսալ, որ ինչ որ մեկը զբաղվում է գետը հատելու, հա, խնդրով, եթե այդ խնդիրն է բարձրացած, ու մեր կողմից առաջ տարվող մոդելը, որը որ մենք հույս ունենք բավականին համապատասխանում ենք, դա նաև երբ որ մենեջմենտի կողմից բարձրաձայնվում է խնդիրը, պետք է հատել գետը եւ խնդրվում է, որ լուծումներ առաջարկեն, այսինքն թիմը ազատ է ստեղծագործելու ինքը առաջարկի լուծում։ Ուստեղ կարող են լինել բավականին կրեատիվ տարբերակներ, միգուցե, չգիտեմ, գետը կցամաքացնեն կամ ափերը կմոտիկացնեն իրար, ամեն ինչ հնարավոր է։ Այսինքն գաղտնիքը ինչու՞ն է կայանում, որ դիսկուսիան, առողջ դիսկուսիան ու խնդրի մանրակրկիտ բարձրաձայնումը, թե ինչ ենք անում եւ կարեւորը ինչի համար, ու թույլ տալ, որպեսզի թիմերը ստեղծագործեն։ Կուզենայի նաև ներկայացնել ստրուկտուրան, այսինքն կան product group-եր, հասկացանք,
Իրանք փաստացի կազմում են մեր product-ի ձևավորման հիմքը, բայց նաև կան department-ներ։ Օրինակ ցանկացած product group ունի իր, չգիտեմ, QA-ների, մի քանի QA ունի developer-ներ, բայց ամեն սաղ QA-ները իրար հետ փաստացի գտնվում են QA management QA department-ի մեջ, որը որ ունի իր manager-ը եւ միգուցե ինչ որ իրանց priority-ները։ Նաև կա interest group գաղափար, որը որ մոտարապես իրենց ներկայացնում է, երբ որ մարդիկ հավաքվում են ինչ-որ ընդհանուր հետաքրությունների շուրջ։ Օրինակ մենք վերջերս պատահել ենք մի խնդրի, որ ինչպես աշխարհով բաշխված կազմակերպություն, այսինքն մի մասնաճյուղը US-ում է, մի մասնաճյուղը Հայաստանում, մյուսը Լոնդոնում է, կարիք կա որակյալ communication-ի, բայց դա միշտ չի, որ պատշաճ որակով է տեղի ունենում, այսինքն ինֆորմացիան միշտ չի ամբողջական ու ճիշտ որակով տեղ հասնում։ Ստեղծվեց մի interest group, որի ասած վերնագիր ուներ communication issue solving group, ու իրանք պարբերաբար հանդիպում են, քննարկում են անում, իրա մեջ մտնում են մեր product group-երից տարբեր մասնագետներ, level-ը, բուն ուղղվածությունը, այսինքն որ department-ը ինքը պատկանում, տեղական չի, քննարկում են ինչ-որ լուծումներ են բարձրացնում, ու իրանք ուժ ունեն այդ լուծումները կիրառել, ու ասեմ ձեզ բավականին աշխատող մոդել է։ Ընդհանուր առմամբ կուզենայի խոսքս ինչով ավարտել, որ ավտոնոմիան իհարկե մոտիվացնում է, դա իհարկե լավ է, բայց խապուսի կլինի մտածել, որ ավտոնոմիան անհրաժեշտ եւ բավարար պատճառն է, իհարկե պետք է լինեն ուրիշ գաղափարներ, ուրիշ միավորներ, որոնք որ կարող են նույնպես մոտիվացնել։ Մենք բազմաթիվ օրինակներից ունենք մի քանի շատ հավանածը, ու դրանք փաստացի կիրառում ենք մեր կազմակերպություններում, եւ կխնդրեմ երևի Գրիգը արդեն ներկայացնի իրանք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ինչպես հարցը նշեց, ավտոնոմիան դա պարտադիր, բայց միայն ավտոնոմիայով չի կարող լինել, որ բոլոր աշխատակիցները գոհնակ լինեն։ Այդ պատճառով մենք ունենք հարակից այլ խրախուսող բաներ։ Օրինակ, որպեսզի իմ ասածները զուրկ չլինեն իմաստից, ես ասեմ, որ մենք ամեն եռամսյակ ունենք անոնիմուս հարցում, եւ վերջին հարցման արդյունքը ցույց է տվել, որ մենք ունենք 95% բավարարության ցուցանիշ։ Այո, այդ ցուցանիշը մենք համարում ենք ցածր, եւ մենք աշխատում ենք գտնել այս 5%-ին ու նվաճել նաեւ այդ 5%-ին։ Սակայն միայն բավարարված լինելը դա հերիք չի, անհրաժեշտ է նաեւ լինել գնահատված։ Այդ իսկ պատճառով մենք ունենք այսպիսի մի հատ գործիք, որը հնարավորություն է տալիս շնորհակալության զուգահեռ նաև նվիրաբերել ինչ-որ գումար։ Այսինքն այն խոսքը ասած, որ մերսիով տուն չես պահի, ըստեղ տեղին չի։ Ասեմ ոնց է աշխատում։ Ամեն ասվածքից, ամեն աշխատակից ստանում է որոշակի գումար, եւ այն ազատ է բաժանել իր իսկ ցանկությամբ, իր իսկ մահաճույքով։ Այսինքն մեկը օգնել է մյուսին ֆիքսել ինչ-որ բարդ իշու, եւ շնորհակալություն զուգահեռ դու տալիս ես որոշակի գումար։ Այդ գումարը կուտակվում է, եւ նա հաջորդ մարդը կարող է նվիրաբերել իրար, իր հերթին կամ գնել workfront խանթից բազմաթիվ ապրանքներ, գրիչից սկսած մինչեւ մոտոցիկլ, կամ ուղակի կանխիկացնել այն եւ օգտագործել իր իսկ ցանկությամբ։ Մեկ այլ հետաքրքիր բան է անում workfront-ը, որը կոչվում է hackathon։ Ցանկացած աշխատակից ունի իր մտքերը, ունի իր ցանկացած օգտագործելի տեխնոլոգիաները, եւ hackathon-ը ընձեռնում է հնարավորություն կատարել իր ուզածը իր տեխնոլոգիայով workfront application-ի շրջանակներում։ Ոնց են կատարում մենք հակատոնը։ Նախապես ասում ենք հակատոնի օրերը, ինչ որ մտքի շուրջ հավաքվում են մարդիկ, ձևավորվում են թեմերը, եւ 2 օր ինտենսիվ աշխատանքի արդյունքում մեծ պրեզենտացիայի ժամանակ ներկայացվում են արդյունքները։ Ասեմ, որ բազմաթիվ մտքեր հենց սկիզբ են առել հակատոններից, որոնք հիմա տեղ են գտել մեր application-ում։ Մեկ այլ հետաքրքիր նախաձեռնություն է Book Club-ը։ Book Club-երը հնարավորություն են տալիս
աշխատակցին կազմակերպել բուկ կլաբեր։ Այսինքն մանրամասն է միտքս։ Աշխատակիցներ, որոնք ունեն նույն հետաքրքրությունը եւ ցանկություն ունեն կարդալու գիրք, որոշում են գիրքը, այն բաժանում են մասերի եւ որոշում են քննարկման օրեր։ Անհրաժեշտ մասը կարդալով նրանք մասնակցում են քննարկմանը, որպեսզի մարսեն տվյալ մասը։ Ասեմ, որ շատ բուրըն դիսկուսիաներ է տեղի ունենում եւ շատ արդյունավետ բան ռեզուլտատ ունենք։ Այլ բան է, որը մենք ընկերությունում միշտ խրախուսում ենք մտավոր եւ մտքի եւ գիտելիքի աճը։ Այդ պատճառով մենք նաեւ ունենք տեղ միթափներ։ Դուք հասկանում եք, որ բոլորը չեն, որ ունեն նույն գիտելիքները։ Որոշները ցանկություն ունեն սովորել, լսել, իսկ որոշները ցանկություն ունեն դա տարածել։ Workfront միթափները սկսվել են միայն Workfront ընկերության աշխատակիցների համար, այժմ նաև մասնակցում են մեր ընկերները, բայց ապագայում մենք որոշում ունենք, որ պետք են լինել սա public, այսինքն ցանկացած մարդ կարող է գալ եւ մեր միթափներին մասնակցել։ Workfront ընկերությունը բացի այս ամենից ուղղակի ներդրում է կատարում մարդկանց գիտելիքների զարգացման մեջ եւ ուղարկում է բազմաթիվ կոնֆերենսներ եւ տրեյնինգների, որոնց են օրինակ Java One-ը, NG Conf-ը, Agile Testing Days-ը, DevCon-ը եւ բազմաթիվ այլ կոնֆերենսներ։ Այս ամենը մեզ հնարավորություն է տալի որակյալ եւ ժամանակին product հասցնել մեր customer-ներին։ Իսկ ահա թե ինչ process-ներ եւ ինչպես։ Ես կխնդրեմ ներկայացնի Արսենը։ Բարև ձեզ։ Ով քնած է արդուն կացեք։ Ուրեմն ոնց Գրիգը նշեց, այս ամեն ինչ իհարկե շատ լավ է, բայց այս ամեն ինչը չի կարալնի ինքնանպատակ, որտեղ վերջի վերջո կոմերցիոն կամպանիայի նպատակը շահույթ ստանալն է, իսկ շահույթ ստանալու հիմնական եւ երևի միակ միջոցը user-ներին աշխատող, որակյալ եւ այդ ամեն ինչը ժամանակին հասցնելը։ Workfront-ը երկար ժամանակ անցել, 2001 թվականից սկսած process-ների զարգացման հարցում, ու մենք ունեցել ենք իրոք շատ լուրջ խնդիրներ մեր process-ներում, ինչպես եւ երևի բոլորը տեսել են, բոլորը ինչ որ պահի շփվել են։ Դրանցից ամենատարածվածը իհարկե ուշացող release-ներն են եւ վատ որակի, ասենք, release-ից առաջ նախորդ 2-3 օրը ամբողջ թիմը 16 ժամանոց ռեժիմով աշխատում է։ Դրանք երկար ստաբիլիզացիոն ցիկլերն են, երբ թվում է թե վերջ չկա տեստինգի, բագ ֆիքսինգի ու այդ բագ ֆիքսինգի արդյունքում առաջացող նորանոր բագերին։ Ընդլայնման ունակություն չունեին մեր process-ները, այսինքն երբ տեղեր ունենում որևէ փոքր փոփոխություն կամ ինչ-որ արտաքին աշխարհում կամ թեկուս ներսում եւ այլն, մեր process-ները ուղղակի սկսում էին fail անել, չկա, չի աշխատում այլևս։ Եվ որ ամենամեծ problem-ներ երևի թե ունեինք սենց ֆանատիկ նվիրվածություն process-ի, համենայն դեպս այդ թելադրվում էր, այդ կարծիքը կար, որ ամեն գնով պետք է հետևել process-ին, այլ կերպ ասած process-ը մեր աստվածն էր։ Եվ մարդիկ էին ծառայում process-ին եւ ոչ թե process-ը մարդկանց։ Իսկ թե ինչ տեսք ուներ մեր աստվածը, մոտավորապես սենց։ Դե արի հիշի, երբ ոնց ինչ։ Նու ինչ որ պահի իհարկե հասկացանք, որ պետք է ինչ որ մի բան փոխել։ Դրա համար անհրաժեշտ էր հասկանալ պատճառները։ Ինչի է այդ խնդիրները շարունակվում, ինչի են այդ խնդիրները անընդհատ թվում է թե ֆիքսվում են, բայց հետո ինչ որ այլ կերպ, այլ դրսևորումներով հետ են գալիս։ Նու հիմնական խնդիրը այն էր, որ Workfront-ի application-ը ու web application-ը լինելով բավական մեծ եւ կոմպլեքս product, ինքը բավական դժվար էր release անել։ Փոխադարձ փոխկապակցությունները, dependency-ները շատ էին եւ այլն եւ այլն։
Դրանից արվել էր ժամանակին նու սենց տրամաբանական թվացող հետևություն, որ եթե ռիլիզ անելը դժվար է, ուրեմն պետք է ռիլիզ անել ուշ-ուշ։ Ռիլիզ էինք անում ուշ-ուշ, այդ ուշ-ուշ կատարված ռիլիզների արանքում հավաքվում էին մեծ թվով փոփոխություններ, փոփոխությունները իհարկե բերում էին իրենց հերթին ինտեգրացիայի խնդիրների, իսկ ինտեգրացիայի խնդիրների պատճառով ստացվում էր, որ ռիլիզի անելը էլ ավելի էր դժվարանում։ Ակնհայտ է, որ այս փակ շղթայից մերսի այս փակ շղթայից պետք էր դուրս գալ ինչ-որ կտրուկ քայլերի միջոցով, այն է, պետք է հասնել ինչ-որ կերպ նրան, որ ռիլիզ անելը լինի հեշտ, հետևաբար կատարել ռիլիզները ավելի արագ, և էլի հետևաբար ռիլիզ անելը կդառնա ավելի ու ավելի հեշտ։ Սրա համար ամենաառաջին նախապայմանները, որ սիստեման որպես այդպիսին, իր արխիտեկտուրայով և այլն, պետք է այդ ամեն ինչին հարմարվի կամ պատերշկանի, ու նաև անհրաժեշտ է նշել, որ Workfront application-ը այն ժամանակ մոնոլիթ էր ըստ էության, այսինքն բոլոր կտորները build էին արվում միասին, առանձին-առանձին ռիլիզ անելու բացարձակ ոչ մի հնարավորություն չկար, այսինքն ինտեգրացիայի խնդիրներից խուսափելու էական տարբերակներ գոյություն չունեին։ Նու առաջին քայլը հետևաբար պետք էր անցնել ավելի մոդուլյար արխիտեկտուրայի, որտեղ որը հնարավորություն կտար product group-երին, որոնց մասին խոսեց Հարութը, աշխատել ավելի անկախ, լինել ավելի անկախ և նույնիսկ ռիլիզ անել ավելի անկախ, այսինքն եթե ինչ-որ մի մոդուլում կա ռիլիզի ենթակա ինչ-որ նոր ֆունկցիոնալ, դա կարող է ռիլիզ արվել անկախ նրանից, թե ինչ սիտուացիա է տիրում մյուս մոդուլներում։ Այս պրոցեսը դեռևս շարունակվում է, այս մոդուլարացման արդեն բազմաթիվ ամիսներ կատարվում են լուրջ ռեֆակտորներ, բայց կարելի ասել, որ փոփոխությունները արդեն ակնհայտ են, թե թիմերի արագագործության և թե ռիլիզների ավելի քիչ ռիսկ պարունակելու առումով։ Իհարկե շատ կարևոր էր նաև գալ նրան, որ ռիլիզները կախված չլինեն, ու Agile ենք, չէ՞ անում, եթե Agile-ը, ուրեմն պետք է աշխատել ինչ-որ կոնկրետ իտերացիաներով, որը մենք չենք անում, մեր ռիլիզները առաջ feature-ներից կախված էին, այսինքն ռիլիզ ենք անում X feature-ը, և մինչև այս X feature-ը պատրաստ չի լինում, իհարկե ռիլիզ չենք անում։ Նման կոմունիկացիան նաև տարածվում էր կլիենտներին, և կլիենտների սպասելիքները ինքնին արդեն հարմարվում էին նման process-ի։ Եվս մեկ լուրջ փոփոխություն, որ տեղի է ունեցել բարելավման շրջանակներում, եղել է սքեջուլանել ռիլիզները կոնկրետ օրերի, այսինքն այսպես կոչված ռիլիզային գնացքների պրինցիպով ռիլիզը տեղի է ունենում կոնկրետ օրը, անկախ նրանից ինչ է պատրաստ տարբեր product group-երի մոտ։ Այս օրինակի մեջ երևում է, որ առաջին product group-ը առաջին ռիլիզի ժամանակ պատրաստ ունի A feature-ը, երկրորդ product group-ը B feature-ը և երրորդ product group-ը անպատասխանաբար C feature-ը։ Երբ վրա է հասնում ռիլիզի օրը, երկրորդ product group-ը ունի ինչ-որ կիսատ աշխատանք D feature-ի վրա։ Ինչ է տեղի ունենում այդ պահին։ Ռիլիզ գնում են բոլոր 4 feature-ները, սակայն D feature-ը գտնվում է անջատված վիճակում, այսպես կոչված feature toggle-ների շնորհիվ, որը իր հերթին, որը ինքնին արդեն մեծ քայլ առաջ է ռիլիզի process-ի կարգավորման մեջ։ Սա թույլ է տալիս չկատարել որոշակի վերջին պահին տեղի ունեցող փոփոխություններ տարբեր մոդուլների ինտեգրացման հաշվով, այլ ուղղակի ինտեգրել այն ամենը, ինչ գոյություն ունի, և անջատել այն feature-ները, որոնք որ ուղղակի պետք չեն այս պահին կամ պատրաստ չեն, և այլն։ Երկրորդ ռիլիզի ժամանակ, որը տեղի է ունենում 4 շաբաթ հետո, արդեն երկրորդ product group-ը ավարտել է D feature-ը, առաջին product group-ը ավարտել է եւս մեկ feature N, իսկ երրորդ product group-ը ունի 2 feature, F-ը, որը լիովին ավարտված է, եւ G-ն, որը կիսատ է։ Նույն սկզբունքով, ինչով որ առաջին ռիլիզի ժամանակ D feature-ը չգնաց, չմիացվեց production environment-ում, նույն սկզբունքով J feature-ը այստեղ եւս անջատված վիճակում է գտնվում։ Խոսեմ եւս մի երկու առավելության մասին, որ մեզ տալիս են product group-երը, feature toggle-ները։ Դա այն է, որ
Մենք feature toggle-ների կիրառության շնորհիվ ունենք նաև հնարություն ավելի ռեալ գումար վաստակելու customer-ներից։ Հետևյալ մեխանիզմով, միևնույն production միջավայրում, տարբեր customer-ներ, feature toggle-ների համակարգի միջոցով հնարություն ունեն տեսնել կամ չտեսնել կոնկրետ feature-ները։ Այսինքն, գոյություն ունեն early access customer-ներ և general availability customer-ներ։ Early access customer-ները, ինչքանով որ նրանք մասնակցում են beta testing-ին և մեզ հնարություն են տալիս ստանալ բավականին վաղաժամ feedback, թե ինչ է պետք փոխել տվյալ feature-ում և ինչ խնդիրներ կարող են առաջանալ, ինչ usability խնդիրներ կան եւ այլն, նրանք նաեւ մեզ վճարում են ավելի շատ լիցենզիոն վճարներ, քան general availability customer-ները։ Այսինքն, ինչ որ win-win սիտուացիա է ստեղծվում, երբ customer-ները ուրախ են, որ իրենք տեսնում են feature-ները նախքան դրանք ավելի ընդլայնված թողարկվում են ավելի ընդլայնված շրջանների, և մենք էլ վաստակում ենք լրացուցիչ գումար նրանց այդ հնարավորությունը տալով։ Feature toggle-ների եւս մեկ բավականին բացահայտ առավելություն է այն, որ եթե որոշակի feature-ը թողարկվեց, release արվեց, գնաց production environment եւ ինչ-ինչ պատճառներով չի աշխատում կամ տեղի ունեցել ինչ-որ ինտեգրացիոն խնդիր, որը որ ժամանակին չի բռնվել, շատ հեշտությամբ այդ feature-ը կարող է անջատվել, և սա վերաբերում է նաև բավականին հին feature-ների application-ի մեջ, և բավականին սահմանափակել այդ բացական էֆեկտը, որ տվյալ չաշխատող ֆունկցիոնալը ունենում է մեր customer-ների վրա։ Դե վերջին նախադասությունից պարզ է դառնում, որ իհարկե ինչքան էլ որ այս process-ները թվում են կատարյալ, բայց այս ամեն ինչը շատ ավելի հեշտ է գրել, քան իրականացնել, մենք ինքներս էլ ենք ունենում fail-եր, մենք ինքներս էլ ունենք խնդիրներ եւ մարտահրավերներ, եւ շատ կարեւոր է ընկերության այն մոտեցումը, որ failure-ը դա խնդիր չէ։ Կարճ ներսում դա անվանում են failure friendly culture։ Այսինքն, մենք գիտակցում ենք, որ failure-ը անխուսափելի է, եւ մենք գերադասում ենք fail լինել ավելի արագ, որպեսզի կարողանանք սովորել այդ failure-ից ավելի արագ եւ հետեւաբար բարելավվել ավելի արագ։ Շատ հետաքրքիր օրինակ հանդիպեցի վերջերս այս մոտեցման, երբ պատկերացրեք 3 տարեկան երեխային պահեք վանդակի մեջ ու չթողեք ոչ մի տեղ դուրս գա, իհարկե չի ունենա ոչ կոտրվածքներ, ոչ վնասվածքներ, ոչ մի խնդիր, բայց այն երեխան, որը վանդակից դուրս է, վազվզում է, ստանում է կոտրվածքներ, ստանում է վնասվածքներ, բայց միևնույն ժամանակ ավելի արագ է սովորում իր շրջակա աշխարհը եւ ավելի արագ է դառնում, ավելի արագ է մեծանում, ավելի հեշտ է մեծանում։ Խնդիրներ տեղի չեն ունենում միայն այն միջավայրերում, որոնք չեն փոփոխվում, չեն աճում, որոնք ստացիկ են։ Workfront-ը գտնվում է ներկայումս բավական արագ աճի շրջանում, թե կոմերցիոն և թե աշխատող մարդկանց քանակի առումով։ Այդ իսկ պատճառով շատ կարևոր է կամպանիայի որդեգրած այն մոտեցումը, որ մենք պետք է փոխվենք արագ, այնքան արագ, ինչքան որ աճում ենք։ Եթե մենք չավելացնենք որոշակի control-ներ process-ների վրա աճի հետ զուգահեռ, կա ռիսկ ուղղակի ընկնել քաոսային վիճակի մեջ, որտեղ process-ները ուղղակի էլ այլևս պատերժկա չեն անի նոր իրականությունը։ Միևնույն ժամանակ, եթե ընկնենք process-ների հետևից եւ ավելի շատ ավելացնենք control-ներ, քան անհրաժեշտ է, կա ռիսկ դառնալ բյուրոկրատական կամպանիա։ Ներկայումս մենք փորձում ենք բայել այս փոքր հավասարակշռության կենտրոնը քաոսի եւ բյուրոկրատիայի միջև։ Դրա համար շատ կարեւոր է process-ի նկատմամբ վերաբերվել լուրջ։ Workfront-ում մենք եկել ենք այն հասկացության, որ process-ը եւս մի deliverable կամպանիայի համար եւ նրան պետք է վերաբերվել ինչպես product-ին։ Եթե գտնվում են խնդիրներ, այդ խնդիրները պետք չէ
arhamarel, պետք չէ անտեսել, պետք է ֆիքսել այդ խնդիրները process-ի, ինչի համար կան մարդիկ, կան virtual team-եր, որոնք զբաղվում են process-ի բարելավումներով. Նաև շատ կարևոր է հիշել, որ երբ դու փոքր ես, երբ 10 հոկանոց startup ես, եւ ինչ որ մի process կամ ինչ որ մի պրակտիկա շատ լավ աշխատում է, դա կարող է չաշխատել, երբ դու արդեն դառնաս 20 հոկանոց startup. Այսինքն այսօրվա շատ այսօրվա փայլում լուծում է ինչ որ խնդրի, վաղ կարող է առադառնալ քո հիմնական խնդիրների աղբյուրը. Բայց այս ամենի հետ մեկտեղ անհրաժեշտ է հիշել եւ շատ կարեւոր է, որ առողջ աշխատանքային մթնոլորտը միշտ էլ շտկում է պրոբլեմատիկ process-ները. Կարևորը դա է, շնորհակալություն։ Ունեք հարցեր, խնդրեմ։ Կախված feature-ից, ինչ տիպի feature-ը։ Ալո, հասմա։ Միկրոսերվիսների տրոհել իտակդալը։ Իրանք պենց մի բավականին մեծ ինպակտ են ունենում թմերի actual delivery-ների վրա, հա, տոյս որտեպ թիմը ծախսում է ժամանակ նաև refactor on a project, որպեսի ստան support արվի այս ստրուկտուրան։ Այնց հետաքի այդ ratio-ն, հա, տոյս ինչքան նա թիմը ծախսում delivery-ի վրա, ինչքան նա թիմը ծախսում refactoring-ի վրա, ու ինչքանով են այս change-երը impact արել real product-ի deliver-ները։ Այդ ratio-ն։ Ratio-ն ընդհանրապես շատ լավ հարց է, ի դեպ ակտուալ ու ճիշտ ասած բավական շատ վեճերի առիթ է եղել հենց մեր մոտ այդ հարցի շուրջ խոսալուց։ Ընդհանուր առմամբ դե յուրե կա հաստատված ratio 75% նոր feature-ների վրա աշխատում product group-ը, 25% bug fix-երի ու refactoring-ի։ Սակայն այդ ratio-ն արդեն կախված սիտուացիայից կարա փոխվի, այսինքն եթե թիմը ժառանգել է ինչ-որ նոր area, հնարավոր է ինչ-որ ժամանակ իրան տրվի ավելի շատ refactor-ի եւ bug fix-երի ժամանակ, կամ ասենք ինչ-որ պահի որոշումակայացվում, որ տվյալ area-ն բավական խնդրահարույց է, այսինքն արդեն իմաց չունի իր bug-երը դզել, պետք է ինչ-որ նոր մոտեցումով այդ ամենը իմպլեմենտ անել, որպեսզի սա bug-երի հիմքը վերածվի։ Այդ ժամանակ եւս կարա կայացվի այտենց որոշում, որ ավելի շատ ժամանակ ծախսեն bug fix-երի վրա։ Այսինքն պատասխանելով կարճ հարցին 75-25, բայց դա փոփոխական է, այսինքն քարի վրա գրած չի։ Okay, merci։ Միատել հարց short cycle-ների հետ կապված։ Այս short cycle-ների հետ կապված պետք է ունենաք principi sure լինեք, որ product-ը որ deliver-ը լինում, այս self testable-ա, հա։ Ու այ ոնց այդ testing pool-ը կազմակերպվում, то есть ինչ stage-եր կան ensure լինելու համար, որ այդ agile կարճ sprint-երը deliver են անում real quality product up to ինչ որ level։ Այսօր սիտուացիան նենց է, որ release-ից մի շաբաթ առաջ բոլոր թիմերը անում են code freeze ու տեղի ունենում մեկ շաբաթանոց ստաբիլիզացիայի sense շրջան։ Այդ մի շաբաթը առաջ երկու շաբաթ էր, դրանից առաջ կարար տևեր ամիսներ։ Հիմա հասել ենք մի շաբաթվան, այդ մի շաբաթվան հասել ենք ավտոմատ տեստերի coverage-ը մեծացնելով, հասել ենք ինչ որ նոր թեկուս process-ների շնորհիվ, երբ նույն product group-երում արդեն ունենալով տեստերներին ավելի հեշտ ենք կարողանում նախապես բռնել ինտեգրացիայի խնդիրները տվյալ թիմի արեաների մեջ։ Կա նպատակ ավելի ու ավելի մոտենալ continuous delivery-ին, այսինքն այդ միշապատանոց ստաբիլիզացիայի ցիկլը ավելի շատ բերել 2-3 օրվա։ Ճիշտ ասած, ես անձամբ ռեալիստիկ չեմ համարում զրոյացնելը, որտեվ product-ը մեծ է ու ըստ էության ինտեգրացիայի ինտեգրացիոն ինտերֆեյսները շատ են։ Հնարավոր չի հույս դնել մենակ ավտոմատ տեստի վրա այդ պայմաններում, այսինքն 1-2 օրանոց ինչ որ ստաբիլիզացիոն cycle ի վերջո կարծում եմ կլինի այն մինիմումը, որին կարողանանք հասնել։ Մերսի։ Խնդրեմ։
հիմա իրականում բիզնես գեյմինգ լավ գաղափար է, բայց դեռ չեն կիրառում։ Հիմնականում առանձնացված է որպես HR-ի ու մենեջմենթի մասնակցությամբ ինտերվյու զուտ ճանաչողական ինտերվյու, այսպես անվանենք, հա, ու արդեն պարբերաբար նաև ընդգրկենք թիմի տարբեր մեմբերներին ինտերվյու մեջ, կարա դա լինի եւ այս կատա գրուպի լիդերը, կարա լինի պրոստը թիմից մասնակից, ով որ նաև ուշադրություն է դարձնելու, թե ինչքանով ինքը պրոստը վերջը պատասխանատար, ինչքանով կուզենար ես մարդու հետ աշխատել։ Այսինքն պրոստը ճանաչելու վրա է հիմնված, տենց ինչ-որ լուր զարգացած մոդել, թե ինչ-որ գեյմինգ եւ այլն, տենց բաներ չեն կիրառում։ Okay. Լավ, իսկ սենց է մի հատ էլ հարց, հա։ Մեկեն կներեք։ Հա, ու ընդհանուր առմամբ ուղղակի ինձ հետաքրքիր է, որ դուք ուղղակի մի բառով ասեք, հա, ինչ որ նշեցիք ձեր քաղաքի մեջ, դա իրականում տարբեր կարգավորումներով տարբեր ձևով իրականացվում է։ Հիմա հայաստանյան point-ը քաղաքի ինչով է մշակույթը կազմակերպության առանձնանալու այլ կազմակերպություններից, որոնք IT կազմակերպություններից, հենց սենց դնենք, որոնք գործում են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ես էլ չեմ ասում ընդհանուր ամբողջ workfront-ը, հենց Հայաստանում գործող workfront-ը, ինչով է այն մի հատ առանձնահատուկ point-ը, որ ձեզ սենց լրիվ տարբերում է ուրիշներից։ Ես տենց շատ սուտ կլինի հստակ պատասխանել, հա, որովհետև երբ հստակ պատասխան շատ չի ակնկալում, ես տենց չեմ ճանաչում սարքումներին, բայց ինչ իմ համար է կարևոր դա կնշեմ, որ առաջին հերթին մասնագետներին անպայման լսող մարդ միշտ կա, ու ինքը միշտ լսված է, ու իր ցանկացած մասնագետի անկախ իր level-ից, իր ձենը իր ձայնը կարա որոշիչ լինել ու, չգիտեմ, ինչ որ լուրջ փոփոխությունների ռեզուլտատ դառնա, այսինքն լսելիություն է, ես տենց կանվանեմ, բավարար պատասխանա։ Որովհետև մեր մոտ աշխատել է Հավեսը, ու դա մերն է։ Խնդրեմ, հա, ունեք հարց։ Ա իրականում մի հատ էլ հարց ունեմ, մի քիչ կավերտնի հարց։ Այլ ասեցի, որ 95% ծերմոտ, որոնք աշխատում են, բավարարված են։ Այո։ Շատ լավ է։ Իսկ կոնկրետ լավ, մի երկու հատ հարց այդ հարցաշարից, կարա՞ք ուղղակի բարձրացնենք, որ մոտավորապես հասկանանք ինչ առումով են, էլի, բավարարված, ինչն է, օրինակ salary-նա բավարարված եղել, culture-ը բավարարված։ Հարցաշարը ներառում է իր մեջ թե salary-ից սկսած, թե management-ի հետ շփում, թե թիմային շփումներ, թե ընդհանրապես company-wide ինչ-որ բաներ։ Okay, դուք եկեք չէ՞ այդ հարցաշարը անցա։ Դուք եկեք չէ՞ այդ հարցաշարով անցա։ Ահա։ Հա, մի հատ հարց կհիշեք, որ ընդդեմ դուրս եկավ։ Հավանաբար իրավունք չունեմ ասելու։ Okay. Լավ։ Okay, ինչքանով եք, ինչ որոնց դուք նշեցիք, ինչքանով եք գող ձեր ստացած աշխատավարձի չափից։ Хорошо. Okay, merci, հա, okay, լավ։ Իրական կուզենայի ես էլ այդ հարցին պատասխանել, մի հատ հարց կետ կա, որը որ կարանք նշենք։ Էդի այնա թե դուք ձեր ընկերներին, ձեր շրջապատի մասնագետներին խորհուրդ կտայք մեր մոտ աշխատել, թե չէ։ Էդի հիմնական որոշիչն է, 95%-ը ոնց է ձևավորում, ու ինստում էդի ահագին ինֆորմացիվ է։ Կտրեմ, խնդրում եմ փոխանցել։ Վերջապես, մեծ հարց, մեծ կամպանիաներում կան evaluation-ներ, այսինքն 3 ամիսը 1 կամ կես տարի 1 գնահատում են կոնկրետ աշխատողին կամ նաև թիմին։ Ձեր մոտ դա ոնց է իրականանում, շատ դաշկեր այնց էլ է։ Հենց երեք, ամեն երեք ամիսը մեկ, մեր մոտ դա կոչվում է coaching conversation, այսինքն ամեն աշխատակից իր direct manager-ի հետ
կներեք ուղակի չիլնում հայերենes բաները ասել։ Իրեն direct manager-ի հետ ունենում է մի քիչ մեծ one-on-one coach-ի meeting-ը, որի ընթացքում գնահատվում է իր progress-ը տվյալ երամսյակում։ Մենք նաև կիրառում ենք 9-box մոդելը, եթե ոմանց հայտնի է, դա կիրառվում է խոշոր ընկերություններում, ինչպիսիք են Google-ը, Amazon-ը եւ այլն։ Շնորհակալություն։ Խնդրեմ, ուրիշ հարցեր կան։ Ներծեք, դուք այդտեղ հարց ունեք։ Ահա։ Հա, այո։ ազատությունը անեն ունենց ոնց որ գտնում է ճիշտ, բայց still որնա process-ը, որով թեկուզ ինչ որ ձևով, հա, մանան մեծ company-ում, երբ որ կան տարբեր թմեր, technical decision-ները, որոնք կամ architectural decision-ները, technical decision-ները, որոնք ընդունվում են, իրանք over Արզա հարցը իրականում, ասենց մի հատ տերմին ասեմ, կոչվում է tech approach, որը փաստացի արխիտեկտուրայի brief նկարագրությունն է, այսինքն մեր ցանկացած միավոր, այսպես կոչեցյալ user story-ը, որ իրականացվում է, իր ձևավորման etap-ում գրվում է իր տեխնիկական նկարագրությունը, ու տեխնիկական նկարագրությունը պարտադիր չի, որ գրի արխիտեկտոր կամ կարա ցանկացած product group-ում անձնավորություն, որը որ product group-ը ինքն է գտել, որ տվյալ plan-ին հարմար է, այսինքն պրոստես մարդը լավ կներ, որ ինքը գրեր, ինքը գրում է, բայց դրա այդ գրելը բավարար դեռ չի, improvement etap կա, որը որ ու տեխնիկական լուծումների համար պարտավոր է դա զուտնել, ու արդեն approve անողը արխիտեկտորն է հանդիսանում։ Okay, merci. Կան հարցեր։ Ստոմա չէ։ Դե ուրեմն այսքանը շնորհակալ ենք Ժորժ ջան ուշադրության համար։ Կարևորը հավեսը։ Ահա, հավեսը։